Հարցս ուղղված է բարձր ներկայացուցչին։ Դուք խոսեցիք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման շուրջ։ Պարոն Միրզոյանն էլ իր խոսքում շեշտեց, որ Հայաստանը պատրաստ է ստորագրել համաձայնեցված փաստաթուղթը Ադրբեջանի հետ։ Կցանկանայինք իմանալ, թե որքանով է կարևորվում Եվրոպական միության կողմից այդ փաստաթղթի շուտափույթ ստորագրումը, դրա անհրաժեշտությունը և արդյոք այդ հարցը բարձրաձայնվել է ձեր կողմից Բաքու կատարած այցի շրջանակներում։ Thank you for your question. Հարցի համար։ Ինչպես նշեցի, մենք միանշանակ է, որ խրախուս ոգևորված ենք այս կարգավորման գործընթացով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ իհարկե կցանկանանք տեսնել այս գործընթացի ամփոփումը ինչքան հնարավոր է շուտ։ Ամբողջ աշխարհում մեզ անհրաժեշտ է ավելի մեծ կայունություն, ոչ միայն այս տարածաշրջանում, եւ այո, ես իմ Բաքվի այցի շրջանակում անդրադարձել եմ եւ մենք երբ խոսում ենք փոխկապակցվածությանը, երբ քննարկում ենք տարբեր հնարավորություններ, որոնք կարող են առկա լինել երկու երկրների համար եւ նաեւ Եվրոպային կապվելու Կենտրոնական Ասիայի հետ, այս գործընթացը այդ համատեքստում կարեւոր է, որ ամրապնդվի, ամփոփվի հնարավորին արագ։